Բարի երեկո, խոսքի իրավունքում այսօր Ավետիք Չալաբյանն է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Ասում է պետությունը վերադարձրել ենք ժողովրդին, եկեղեցին նույնպես պիտի վերադարձնենք ժողովրդին։ Իսկ իրականում ինչ է արել պետության հետ եւ ինչ է ուզում անել եկեղեցու հետ։ Այդ մի նախադասության մեջ են քանակությամբ աբսուրդային պնդումներ կան։ Պետությունը բնականաբար ժողովրդին չի վերադարձված որևէ կերպ, դատելով նրանից, որ վերջին մի քանի տարիներին որքան պրակտիկորեն թիմ ընտրություններ են եղել, մենք տեսել ենք, որ թիմ ընտրությունները բացառությամբ վերջին ընտրությունները, երբ որ արդեն լիմիտը սպառվել էր ինչ-որ իմաստով այդ գործողությունների, թիմ ընտրությունների ժամանակ, եթե ընտրվել են համայնքապետեր կամ ավագանի, որը չի համապատասխանել իրենց պատկերացումների հետ, ամեն ինչը վերջացել է կամ ձերբակալություններով, կամ այսպես կոչված ռեյդերական խլումներով, ինչպիսին օրինակ տեղի ունեցել Ալավերդիում, ենթադրենք, երբ որ ավագանու մեծամասնությունը ապրելու երկիր եւ հակ ձևավորել էին քաղաքային կամ համայնքային իշխանություն եւ հետո մի քանի մարդու կարողանալով ճնշումների միջոցով տանել հակառակ ԿՊ կողմը, համայնքային իշխանությունը փոխվեց օրինակ եւ այլն։ Իդեպ ասեմ ձեզ, որ դա ինչ-որ իմաստով մեր սահմանադրության եւ օրենքների թերություններից է, բայց դրան կարելի է հետո առանձին անդրադառնալ, բայց իրականում պետությունը բոլորին ժողովրդին չի վերադարձված, պետությունը ժողովրդից խլված է։ Վերջի թիմ ընտրությունները, եթե վերցնենք, Գյումրի ընտրությունները, որ գիտեք, որ մենք մասնակցել ենք որպես դիտորդական առաքելություն, խայտարակ քանակությամբ խախտումներ ա եղել իշխանության կողմից եւ պարզապես չեն կարողացել հաղթել, որովհետեւ դիմացի կողմերը շատ կազմակերպված են աշխատել եւ կարողացել են ձախող են դրա մի մասը, բայց մեր աչքերով ենք տեսել ինչպես են օրինակ ենթադրենք ավտոբուսներով Վրաստանի տարածքից վերել ընտրողների, որոնք գուցե գրանցում ունեին այնտեղ, բայց իրականում պարզա որ Գյումրու կյանքին չեն մասնակցում եւ բերվում են հատուկ ընտրությունների համար, տեսել ենք ենթադրենք ինչպես են մարդկանց մի խուրձ ցախ առաջարկում, որպեսզի իրանք ընտրությունների գան եւ այլն։ Հսկայական քանակությամբ մտրախախտումներ են արել ու հանդես են գալի այն դիրքերից, որ իրանք Հայաստանում ազատ ընտրությունների ջատագով են, երբ որ իրականում իրանց ժամանակ ընտրությունները խայտարակության են վերածվել։ Ուրիշ խայտարակության մասին ձեզ ասեմ, որը ցույց է տալի, թե որքանով է ճակերտներով պետությունը ժողովրդի ձեռքը։ Գիտեք, այդ խայտարակ արշավի մասին կրթվել է նորաձևը։ Մարդկանց պարտադրանքով են բերում։ Մենք մեծ տվյալներ են օրինակ հասնում, որ վերջերս Սյունիքում էր, չէ՞, այդ արշավը տարածում իր շոշափուկները եւ ուսուցիչներին հրավիրել են եւ ասել են, եթե դուք չգաք հանդիպան համապատասխան, դուք կարող եք ձեր աշխատատեղերից զրկվել։ Դրան է հասնում, հասկանում եք։ Ու այդ կարգի բանից հետո, հարկադրանքից հետո մարդկանց կամքի նկատմամբ, ազատ կամքի նկատմամբ պնդել, որ իրանք պետությունը ժողովրդին են վերադարձել, պարզապես ծիծաղել է։ Հիմա եկեղեցին ժողովրդին ենք վերադարձնելու։ Ուրեմն այդ աբսուրդային պնդման հեղինակին հիշեցնեմ հետեւյալը, որ Սահմանադրության 17-րդ հոդվածով պետությունը եւ կրոնական կազմակերպությունները իրարից անջատ են։ Մենք ունենք աշխարհիկ պետություն, պետությունը երաշխավորում է կրոնական կազմակերպությունների ազատությունը, ոչ միայն հայ առաքելական եկեղեցու, որը հատուկ կարգավիճակ ունի համապատասխան Սահմանադրության արդեն 18-րդ հոդվածի, բայց բոլոր կազմակերպությունները, ըստ ցանկացած միջամտություն հակասահմանադրական է, ավելին ձեզ հիշեցնեմ, որ հայ առաքելական եկեղեցին դա ոչ միայն Հայաստանի առաքելական եկեղեցին, դա ամբողջ հայերի աշխարհի ամբողջ հայերի առաքելական եկեղեցին է, նրա իրականում գործունեության կեսից ավելին եկեղեցիների, թեմերի, հավատացյալների կեսից ավելին Հայաստանից դուրս են ընդհանրապես գտնվում եւ բնականաբար հայաստանյան իշխանությունը որևէ ոչ սահմանադրական, ոչ բարոյական, ոչ քաղաքացիական իրավունք չունի խառնվելու եկեղեցու գործերի մեջ։ Եթե եկեղեցու այսօրվա ներքին կանոնակարգերում եւ այլն կան խնդիրներ, դա եկեղեցու լուծելու խնդիրն է եւ ոչ թե բնականաբար պետության։ Հիմա ամեն առանձին վերցած հավատացյալ, ամեն առանձին վերցած եկեղեցու հոտի անդամ բնականաբար իրավունքներ ունի, իրավունք ունի կարծիքներ հայտնելու, բայց դրա մասնավոր կարծիքն է եւ ոչ ավելին։ Եվ պնդումներ անել, որ մենք որպես քաղաքական ուժ պետք է եկեղեցին վերադարձնենք ժողովրդին, դա հակասահմանադրական է, ապօրինի է, ըստ էության ինքը կոչ է դա արդեն որպես այդպեսին հակասում է սահմանադրությանը, բայց եթե այդ կոչին որևէ մեկ գործողություն հետևի, ես վստահեցնում ձեզ, որ այդ գործողությունը կհայտնվի իրավական դաշտում վաղ թե ուշ, գուցե հիմա, գուցե մի քիչ ավելի ուշ, եւ այն մարդիկ, որոնք փորձել են սահմանադրությանը հակառակ բռնանալ եկեղեցու եւ
եկեղեցական ամբողջ հոտի վրա, բնականաբար իրենց պատիժը կգրեն։ Այսօր էլ կոչ է արել համախմբվել վեհարանը սիրով ազատելու օրակարգի շուրջ, ինչ եք հասկանում սրա տակ։ Մենք էլ կոչ ենք արել համախմբվել վեհարանը հրեշներից պաշտպանելու համար, եւ ես կարծում եմ, որ մեր կոչը էլ ավելի ազդեցիկ է, քան թե Իրանը, դատելով նաեւ արձագանքերից, մենք բնականաբար որպես եւ Հայաստանի Հանրապետության օրինապահ քաղաքացիներ եւ նաեւ եկեղեցու խոնարհ զավակներ պաշտպանելու ենք մեր եկեղեցին ցանկացած ոտնձգությունից, ցանկացած։ Նորից ուզում եմ կրկնել, որ եկեղեցուն գուցե եթե նույնիսկ կան ներսում խնդիրներ, դա եկեղեցու ներսում լուծելու խնդիրներն են, մեր եկեղեցին 1724 տարեկան է, շատ ավելի երկար կենսագրություն ունի, քան թե ցանկացած իշխանություն, որը երբևիցե է իշխել Հայաստանում, չասած այս 7 տարի կենսագրությամբ դերձվածողական իշխանության մասին, եւ ես կարծում եմ, որ եկեղեցին բնականաբար այս փորձությունը պատվով կանցնի եւ նա պատվով կանցնի իր զավակների շնորհիվ եւ եկեղեցու զավակները ոչ միայն են մի քանի 100 հոգեվորականն են, այլ 100,000-ավոր, միլիոնավոր հավատացյալները, որոնք հակված են բնականաբար պաշտպանելու իրենց եկեղեցին։ Կարող ենք ասել, որ ճարահատյալ Փաշինյանը քաղաքացիական պատերազմ է հրահրում։ Կարող ենք այդպես էլ ասել, որովհետեւ եթե խորանանք Փաշինյանի իրական խորքային մոտիվների մեջ, ապա ամենայն հավանականությամբ Ծիրանայում տեղի ունեցած Ալիևի հանդիպումից հետո նա վերադարձել է Հայաստան հերթական հանձնարարականներով Ալիևի կողմից եւ նաեւ գուցե Էրդողանի կողմից, այդ երկուսի կողմից, որոնք իր քաղաքական հովանավորներն են, միակ քաղաքական հովանավորներն են աշխարհում։ Էլ ոչ մեկ էլ չի ուզում Փաշինյանի հետ գործ ունենալ, ինչպես տեսնում եք, հա։ Եվ վերադարձել են նրանց կողմից հանձնարարականներով։ Ես կարող եմ ենթադրություն անել, որ Փաշինյանը փորձել է համոզել Ալիևին, որ ինքը սահմանադրություն փոխելու ոչ մի կարողություն չունի, որտեղ մեր երկրում սահմանադրության փոփոխության համար պետք է գրանցված ընտրողների առնվազն 25%-ի աջակցությունից դա մոտավորապես 640,000 ընտրող է կազմում, Փաշինյանը հրաշալի գիտի, որ ունենալով լավագույն դեպքում 15%-անոց վարկանիշ ինքը չի կարող ընտրողների նույնիսկ դրա կեսը համախմբել իր շուրջը, արդեն դա բացառված է։ Ես կարծում եմ, որ ինքը ուղղակի խնդրել է Ալիևին, որ իր վրայից հանեն այդ մի հանձնարարությունը, փոխարենը ուրիշ հանձնարարություններ տան, որը ինքը ոնց որ կարող է փորձի իրականացնի, հանձնարարություններից մեկը արշավնա հայ առաքելական եկեղեցու դեմ եւ շատ པարզ պատճառով։ Հիշեցնենք, որ հայ առաքելական եկեղեցին բոլոր այս տարիների ընթացքում հետեւողականորեն մնացել է մեր ազգային ինքնության եւ ազգային արժեքների պաշտպանության դիրքերում։ Օրինակ, Արցախի Փաշինյանի կողմից Արցախի հանձնումից հետո հայ առաքելական եկեղեցին հրաժարվեց լուծարել Արցախի թեման եւ պահպանեց Արցախի թեմը հոգեվորականներին էլ տեղաբաշխելով մի շարք եկեղեցիները, որպեսզի իրանք շարունակեն իրենց ծառայությունը իրենց հավատացյալներին, որոնց մեծ մասը հիմա բնակվում է Հայաստանում։ Հայ առաքելական եկեղեցին երբևիցե չհանդուրժեց Փաշինյանի եւ իր վարչախմբի կողմից հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվելու այսպես կոչված վերջին ջանքերին։ Հայ առաքելական եկեղեցին հետևողականորեն եղել է նաեւ մեր գերիների ազատման ջատագով եւ այլն։ Եվ մենք տեսանք նաեւ, որ տարածորեն 2 շաբաթ առաջ հայ առաքելական եկեղեցու նախաձեռնությամբ եւ վեհապար Հայրապետի մասնակցությամբ Բեռնում տեղի ունեցավ կարևորագույն համաժողով Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության վերաբերյալ այն պայմաններում, երբ որ Փաշինյանի վարչախումբը ընդհանրապես Արցախ բառը ընդհանրապես հանել է շրջանառությունից եւ փորձում է մեզ բոլորիս համոզել, որ Արցախ գոյություն չունի եւ պետք է դրա հետ համակերպվել։ Ոչ չենք համակերպվելու, Արցախ գոյություն ունի, Արցախը վերադարձվելու է հայկական վերահսկողության ներքո։ Եվ դու Փաշինյան եւ քո տերերը Էրդողանը եւ Ալիևը իրենք դրա հետ պետք է համակերպվեն։ Մենք Արցախը վերադարձնելու ենք հայկական ենթակայության ներքո, եթե նույնիսկ դա շատ երկար տքնաջան համար պայքար պահանջի։ Փաստորեն իզուր չէ, որ համընկնում են Փաշազադեի ու Փաշինյանի գործողությունները, հռետորաբանությունը, հիշում եք Փաշազադեն ասել է, որ Գարեգին II-ը քաղաքական դեր է ստանձնել։ Փաշազադեի եւ Փաշինյանի նույնիսկ ազգանուններն են զգալի չափով համընկնում, եւ որը գուցե մեզ հուշում է, որ նույն արմատից են այդ ազգանունները։ Բայց իրականում հաշվի առնելով, որ եւ Փաշինյանը եւ Փաշազադեն բռնակալ Ալիևի կամակատարներն են, ոչ մի զարմանալի բան չկա, որ նրանց ռետորաբանությունը, նրանց գործողությունները, նրանց թիրախը հիմա համընկնում է, ոչ մի զարմանալի բան չկա, որովհետեւ նույն տեղից են իրենց հրանգավորումը ստանում։ Բացարձակ նույն տեղից։ 7 տարի շարունակ խիստ հավատավորին չէր հետաքրում, թե
ով է պահել կուսակրոնության ուխտը, իսկ ով ոչ։ Ինչի է հենց հիմա հանկարծ պարզվում, որ կուսակրոնության հարցը երկրի թիվ 1 կարևորության հարցն է։ Տեսեք, երկիրը գտնվում է լրջագույն վտանգներին դեմ հանդիման, հա։ Տարածորեն վերջի 2 շաբաթվա ընթացքում եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարը եւ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը հայտարարել են, որ Սյունիքի շուրջը շատ մեծ լարվածություն կա եւ իրանք փորձում են կանխել հերթական ադրբեջանական ագրեսիան։ Տարածորեն այս շաբաթ հայտնի դարձավ, որ Ադրբեջանը պատրաստվում է Պակիստանից գնվող կործանիչների խմբականակը ավելացնել 16-ից 40-ի։ Դրանք գրոհային ինքնաթիռներ են, որոնց նպատակը հարձակումն է, ամենայն հավանականությամբ չենք ենթադրում, չէ՞ Թուրքմենիայի վրա են հարձակվելու, Հայաստանի վրա, այսինքն մեր երկրի շուրջը իրական ամպեր են կուտակվում։ Եվ Փաշինյանը փոխանակետ ամպերի հեռացնելով զբաղվի կամ ուղղակի հեռանա, որպեսզի դրանով զբաղվեն այն մարդիկ, որոնք իզորու են դա անել։ Նա զբաղված է Հայաստանի Հանրապետության հանրային կյանքում բացարձակ կեղծ օրակարգ ներմուծելով, բացարձակ։ Հետո իմիջած երբ որ դուք ասացիք, որ հավատավորը եւ այլն, Փաշինյանը բնավ հավատավոր մարդ չի։ Ես դա ճակերտներում եմ ասում բնականաբար։ Բնավ հավատավոր մարդ չի, մենք հասկանում ենք, որ չի կարող հավատավոր մարդը, օրինակ, լինի պրոֆեսիոնալ սուտասան։ Չէ, որովհետև 10 պատվիրաններից մեկը մի խափիրն է, չէ։ Այն որ Փաշինյանը, ասենք, իր ամբողջ քաղաքական կենսագրության ընթացքում հետևողականորեն մեթոդիկ խափում է մեր ժողովրդին։ Անընդհատ փոխում է իր խոսքից, վերջերս նույնիսկ ասել ես ամեն շաբաթ նոր մարդ եմ։ Համասարանում տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Ամեն շաբաթ նոր մարդ եմ, այսինքն ես կարամ մի շաբաթ մի բան ասեմ, հաջորդ շաբաթ դրա ուղիղ հակառակը, երրորդ շաբաթ դրա ուղիղ հակառակը, այս մարդը, որը 7 տարի անընդհատ զբաղված է խափեությամբ, անընդհատ մեզ խափում է, ասել օրինակ Արցախի հարցը ես դուրս կգամ հրապարակ ձեր բոլորի հետ կորոշեմ, չէ՞։ Իսկ հետո ասել է բանակցում եմ այն ինչ որ անհրաժեշտ եմ համարում։ Ասել է Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Հիմա ասում է Արցախը Ադրբեջանն է եւ վերջ։ Իսկ այս մարդը, որը ասենք լուրջ եմ ասում էլի, դա խափեփայության ռեկորդսմեն է։ Ինչպես կարող է խափեփայության ռեկորդսմենը լինի հավատավոր մարդ։ Նա խախտում ամենակարևոր 10 պատվիրաններից մեկը, իդեպ մնացածներն էլ է խախտում, որ հերթով գնանք հասկանանք ոնց է դրանցից յուրաքանչյուրը խախտում, մի շնացիրը եւ այլն, հա, հաստատ խախտում է։ Բայց այդ մեկը ինքը խախտում է բոլորիս աչքի առաջ արդեն երկար ժամանակ։ Իսկ կարող է մի այնպիսի բան է տեղի ունեցել, որ եկեղեցուց ու եկեղեցու սպասավորներից խիստ հավատավորը, շեշտեմ նորից ճակերտներն եմ ասում, ներքին վախը հասցրել է լուրջ մտահոգությունների կամ իրականության մեջ աշխարհաքաղաքական, քաղաքական, տարածաշրջանային այնպիսի իրադարձություններ են սպասվում, որ նա սրանով շեղելը մեղմ է ասված, բայց այդպես ասենք, փորձում է շեղել իրական խնդիրներով զբաղվելուց մեզ բոլորիս։ Դե ես արդեն ասացի, առաջին հերթին Սյունիքի շուրջ աճող լարվածությունը եւ Իրանի միջուկային ծրագրի շուրջ աճող լարվածությունը։ Իսկ փաստաթղթի ստորագրում Սահմանադրության փոփոխություն։ Հաջորդը հետևն է։ Դե ես կարծում եմ, որ սահմանադրություն փոփոխել Փաշինյանի իզորու չի, դա արդեն իր հնարավորությունից վեր է, բայց այո, Փաշինյանը եւ Ալիևը գուցե փորձեն Հայաստանին կապիտուլյացիա պարտադրել աշնանը, եւ կապիտուլյացիա պարտադրել նշանակում հետեւյալը, ոչ միայն այդ փաստաթուղթը ստորագրել, այլև պարտադրել, որպեսզի Հայաստանը Ադրբեջանի հետ միասին դիմի ԵԱՀԿ Մինսկի խումբը լուծարելու համար, որպեսզի Հայաստանի տարածքով տրամադրվի Ադրբեջանին միջանցք, որպեսզի Հայաստանը համաձայնվի անկլավները հանձնել, որպեսզի Հայաստանը համաձայնվի, որպեսզի ադրբեջանցիներ բնակեցվեն Հայաստանի տարածքում եւ այլն։ Այսինքն կապիտուլյացիան դա է, ջարդել ազգային ողնաշարը, իդեպ նաեւ մի բան ձեզ հավելեմ, որպեսզի Հայաստանը համաձայնվի փաստացի իրական մարտունակ բանակ չունենալ։ Դա Ադրբեջանի կարևորագույն պահանջներից մեկն է, որոնք նրանք հետևողականորեն առաջ են տանում։ Նրանք ասում են, ձեզ բանակ պետք չի։ Եթե մենք ձեր հետ պայմանագիր ենք կնքում, ինչի՞ համար ձեզ պետք բանակ։ Եվ այդ բոլորը տեղի ունենում միառժամանակ, հա, եւ Փաշինյանին բնականաբար պետք է մեր ուշադրությունը դրան շեղել։ Ես չեմ կարծում, որ եկեղեցին է ինքը որպես այդպես ինչ որ առիթ տվել, թեև Բեռնում տեղի ունեցող համաժողովի մասին ես արդեն ասացի, եւ Փաշինյանի զուգընկերուհին դրա մասին գրել է իր բանի մեջ, Facebook-յան ստատուսի մեջ, ինչ-որ իմաստով բացահայտելով այդ ընտանիքի ատելությունները եւ վախերը։ Բայց իրական խնդիրը ես կարծում եմ բոլորին էլ եկեղեցուից չի կապված։ Իրական խնդիրը կապված է նրա հետ, որ Փաշինյանը ցանկանում է ավարտին հասցնել կապիտուլյացիան
Եվ նա այդ համատեքստում նա պետք է մեզ ինչ-որ իմաստով շեղի այդ օրակարգից, բթացնի մեր զգոնությունը, մենք իր դեմ պայքարելու փոխարեն սկսենք, ասենք, մեր ամբողջ ժամանակը, ջանքերը, էներգիան դնել եկեղեցին պաշտպանելու մեջ։ Այդ դեպքում երբ որ պետք է պայքարել Փաշինյանին հեռացնելու համար։ Եկեղեցուց հետ եմ հեշթեգով ֆլեշմոբ է սկսվել սոցիալական հարթակներում։ Չունեք մտավախություն, որ Facebook-ի պատին դա կիսվելով մարդիկ կհամարեն, որ իրենց պարտքը կատարել են, կմարեն, այսպես ասեմ, իրենց այդ գիրքը, զայրույթը եւ գործուն մասնակցության անհրաժեշտության ժամանակ հեռախոսի էկրանի առաջ էլ կմնան։ Մենք այսօր Հայ ազգային քաղաքացիական միավորմամբ հայտարարություն ենք հրապարակել, որը իր մեջ շատ կարևոր գործողության կոչ է պարունակում, եւ այդ կոչը առաջին հերթին վերաբերում է մեզ եւ մեր անմիջական անդամներին եւ համակիրներին։ Մենք հայտարարել ենք, որ եթե ցանկացած բնույթի ապօրինի ոտնձգություն տեղի ունենա հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ նաեւ եկեղեցական հոտի անդամներ, եկեղեցու խոնարհ զավակներ կպաշտպանենք մեր եկեղեցին։ Եվ մենք կոչ ենք անում, նաեւ ես ուզում եմ օգտվել մարտից կոչ անեմ մեր բոլոր ունկնդիրներին։ Այո, մեր եկեղեցին մեր կարևորագույն ազգային սրբությունն է։ Դա այն ազգային հաստատությունն է, որ կենթանի է արդեն 1700 տարուց ավել, նա կարողացել է վերապրել բոլոր նվաճողական ռեժիմները, բոլոր արհավիրքները եւ ամբողջ ընթացքում մնացել է մեր ժողովրդի ողնաշարը։ Մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի արհեստական մտածածին ինչ-որ պատրվակներով օտարի կամքը կատարող, օտարի կամակատար ինչ-որ մի օկուպացիոն իշխանություն եկեղեցու ողնաշարը ջարդի։ Մենք դա թույլ չենք կարող տալ եւ թույլ չենք տալու։ Եվ դա թույլ չենք տալու։ Կասկածից վեր է, չէ, որ եկեղեցին ունի հանրային լայն պաշտպանություն եւ որ այդպիսի պաշտպանությունը գործնականում կհաստատվի անհրաժեշտության վարկյանին։ Ես որևէ կասկած չունեմ, ավելին ձեզ ասեմ, մենք այսօր նույնիսկ մի քանի մեր կողմնակիցների խմբեր խնդրեցինք, որ իրանք մոտենան մայրաթոռին եւ տեղում հերթապահություն իրականացնեն, փառք Աստծո, պարզվեց, որ տեղում որևէ լարվածություն չկա, որից հետո մենք հերթապահությունը ավարտեցինք, բայց մենք պատրաստ ենք գործուն անմիջական մասնակցություն ունենալ մայրաթոռ Սուրբ Էջմիածնի պաշտպանության մեջ, անմիջական, որևէ կասկած չկա։ Իսկ կարող է սա դառնա յուրատեսակ մի տրիգեր եւ այդպիսով նիկոլիզմը իսկապես հնարավոր լինի վերացնել մեր հայրենիքից։ Գիտեք, նիկոլիզմը պետք է վերացնել առաջին հերթին մարդկանց գիտակցությունից։ Նիկոլիզմը ծնվում է նախանձից, թերարժեքությունից, անկրթությունից, պոպուլիզմից եւ այլն։ Եվ ցավոք մեր հասարակության ինչ-որ մի մաս կա, որը դրան տուրք է տալիս։ Մեզ պետք է օգնել մարդկանց դրանից ձերբազատվել։ Նիկոլիզմը վերացնելը նիկոլին վերացնելով չի, այլ մարդկանց վախերը, մարդկանց թերարժեքությունը, կրթության պակասը եւ այլն։ Մենք երկար տարիներ Հայաստանում թեր ներդրում են կատարել, անբավարար ներդրում են կատարել կրթության մեջ։ Երկար տարիներ անկախությունից ի վեր, մինչև անկախություն ստանալը մենք եղել ենք Խորհրդային Միության ամենակրթված հասարակություններից մեկը եւ մեր կրթական մակարդակը շարունակաբար ընկել է անկախության բոլոր տարիների ընթացքում։ Բոլոր եւ ներառյալ հիմա շարունակում անկնել։ Նիկոլիզմի չարիքը եւ ակունքները այդ չարիքի պետք է փնտրել հենց այդ կրթության պակասի արժեքների ձևախեղման մեջ։ Մեզ պետք է այդ ամեն ինչը հաղթարել եւ դա մեկ օրվա բան չի։ Չէ, կուզենայի, գիտեք, ձերպես լավատես լինել, որ մենք կարողանանք մեկ օրում արմատախիլ անել նիկոլիզմը, բայց դա այդպես չի։ Այլ հարց է, որ գուցե այս ամեն ինչը կարագացնի Նիկոլիի վարչակարգի տապալումը եւ հեռացումը քաղաքական ասպարեզից։ Բայց նիկոլիզմը որպես այդպեսին ավելի երկար կպահանջի հաղթահարելու համար։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Ավետիք Չալաբյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։ Օրվա հարցը տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։